30 տարի տանջվել ու թալանվել ենք 30 տարի խաղեր են տվել հիմա եկել է պատասխան տալու ժամանակը եւ այսպես ուշադրություն իսկական սենսացիա ողջազգը հենց ի՞նչ է դիտում Փայլակ Ուրուսյանը Facebook-յան իր էջում գրել է դարեր շարունակ մեր ազգտականքների եւ դավաճանների պակաս չի ունեցել ովքեր պարակտել են ժողովրդին և որոնց պատճառով նույնիսկ зерկվել ենք մեր պետականությունից նույնը շարունակվում է մինչ այսօր որի դեմ անհրաժեշտ միջոցներ չեն ձեռնարկվում որเปզի ներքին մոլախոտը արմատախիլ արվի մեր հասարակությունից ազգի պարակտումը իր գագաթնակետին հասավ 20-րդ դարի սկզբներին մինչև 1920-տիվը երբ ազգի գլխին փորձանք դարձած դաշնակները անդունել էին կարկախոս եթե դաշնակ չես Ուրեմն հայճես, սակայն անկախ ամեն ինչից խորթային տարիներին չկար <th>թալինեցի, աբարանցի, մարտունեցի, երևանցի, լենինականցի եւ այլոց տարբերակում հայրենադարձների նկատմամբ կարմի մոտեցում, սակայն այն հարգալից էր ամենից ճափի մեջ։ Նրանք լավ սովորություններ վերեցին իրենց հետ եւ իրենց աշխատասիրությամբ ավելի շուտ ինտեգրվել էին Հայաստանի ներքին կյանքում։ Ավելին ասեմ, Հայաստանի Անկախացումից հետո անկախ քաղաքական հայացքներից ժողովուրդը մինչև 1997 թիվը պարակտված չեր սակայն երբ Սերժը դարձավ սուպեր նախարար եւ Մյուս ամբաստանյալը Վարչապետ սկսեցին ազգաբաժանել երկու մասի արտոնյալ Ղարաբաղցիների եւ նրանց ենթակա հայաստանցիների նրանք իրենց ազգուտակով բարեկամներով խնամի Հարց ու թեսա հարևան վարորդներով սեփականաշնորելով Երևանը այն վերածեցին Բաքվախառը իսլամական adatներով չայխանոցի։ Այս ազգադավ ամբաստանյալներին հաջողվեց կեղեկել Ղարաբաղի սահմանապահող զինվորի ու նրա հարազատներին։ Նրանք, ունենալով զրիկա ուտինիկ էին, որ հայաստանցիներին էին մեղադրում Ղարաբաղի հետ կապված հարցում, պնդելով որ իրենք ադրբեջանցիների հետ համերաշխեն ապրել։ Մռանալով որ 1988 թվականի փետրվարի 20-ին օպերայի հրապարակում իրենք են առաջին ցույցերը կազմակերպել։ Պետք է քրեական օրենսգրքում խիստ պատիժ սահմանել, որเปզի ազգը ռակտերու համար արմատախիլ արվի ներքին դժնամին։ Սիրելի հայրենակիցներ, ներքին դժնամին շառնակում է դավեր գործել, այնպես որ մենք պետք է միշտ զգոն եւ անկոտրում լինենք։ Մենք Ժողովուրդն է տերը, մեր երկրի։ Երաշխի հատվածում Հայաստանի Հանրապետության զուստորաբաժանումները հակասող գործողությունների endimel։ Ուրիսի 16-ի առավոտյան ժամը 11:00-ից սկսած ադրբեջանական զուստորաբաժանումները քննակ են բացել հայ ադրբեջանական ճակատի երաշխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Զուստորաբաժանումները դիմել են հակասող գործողությունների Հայկական կողմից զոհեր եւ վիրավորներ չկա։ Այս մասին հայտնում են Հայաստանի պՆ-ից։ Նոր ազգային ժողովը մեկը մյուսի հարցերը լուծելու խորհթարանը լինելու, ոչ թե քաղաքացու եւ պետության շահերը спасар կողմալми։ Մեր ծերուցակիցն է ԱԺ-ի լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Կոստանյանը, ինչպես է գնահատում, որ երեք ԱԺ-ն ընդունեց աղմկահարույց օրենքը, որով Պատգամավորի լրացուցիչ ծախսերի համար նախատեսված 50000 դրամը դառնում է 250000։ Պատգամավորների ծախսերը իսկապես ավելի են, քան մեծ էին, որ կարելի էր այս պահին նման փոփոխություն անել։ Միանշանակ աշխատող պատգամավորի աշխատանքային ծախսերը շատ ավելին են, քան այդ 50000 դրամը, որ կար։ Այն պատգամավորները, որոնք շափատը 1 կամ 2 շափատը 1 մարձեր, այցեր են կատարում, այդ 50000 դրամը 1 2 IC ծախս է ինչ վերաբերում է նրան թե արդյոք ժամանակին էր նման օրենքի ընդունումը կարծում եմ ժամանակավրեպ էր որովհետև պատերազմից հետո ճգնաժամային Հայաստանում վերցնել եւ առանց հստակ ուսունասիրություն ունենալու Բարձելու թե որ, որ պատգամավորը որքան է աշխատել, գնահատելու պատգամավորի կատարած աշխատանքը արդյոք արժեր չարժեր եւ ինքնուրապես առանց գնահատման մեխանիզմ աշակելու բոլորի աշխատանքային ցաղսերը համահարթ ձևով կտրուկ բարձացնելը արդար մտածում չէ։ Ես կարծում եմ, որ դա կարելի է անել ոչ այս գումարման ազգային ժողովի ավարտին, կարելի է անել նոր խորհրդարանի աշխատանքները սկսելուց հետո։ Պետք է հստակ ուսումնասիրել падգամաւորի աշխատանքի իրական բնույթը, աշխատող падգամաւորների կատարած աշխատանքը, գնահատել այդ աշխատանքը եւ հասկանալ թե ի՞նչ մեխանիզմով պետք է այդ աշխատանքը գնահատվի։ Իմ կարծիքով այս խորհրդարանը չէ որ պետք է այս նախագիծը ընդունի։ Ի՞նչ նպատակ երա ապնում շատ արագ այս փոփոխություն իրականացնելը։ Իմ կարծիքով հնարավոր է ունեն մտավախություն, որ ապագայում չեն կարողանալ ու անհրաժեշտ ձայների կանակով անցկացնել նախագիծը։ Այս բանին հարմար էր եր ելևի անցկասնելը։ Շատերը նշում են, որ պատերազմից հետո բոլորովին նպատակահարմար չեր նման քայլ անելը։ Հաշվի առնելով երկրի արջեր ծառացած խնդիրները, Միանը ճանաչ այդպես է, որովհետև հիմա դու քաղաքացուն այթվում զոհված, անհետ կորած զինծառայողների հարազատներին չես կարողանալ ու բավարարել, թե գիտեք, падգամավորների աշխատանքի ծածերը շատ ավելին են։ Ես իմ անձնական օրինակով կարող եմ ասել, որ այն աշխատավարձը, որ ստացել են, նույնիսկ անձնական կարիքներին չի բավարարել։ Միջին վիճակագրական քաղաքացու տեսանկյունից եմ ասում։ Վստահաբար Աշխատաբրի մեծ մասը գնացել է պատգամավորական գործունեության ընթացքում եղած խնդիրները լուծելու։ Դրանք իեճար apparatus-ը եւ երբեմն քաղաքացիները դիմում են օկնության խնդրանքներով եւ այդ գումարը դրա վրայից ծախվում։ Իհարկե շատերը դա կարող են վորակել որպեսoverline գործություն, որը չի մտնում պատգամավորի գործունեության մեջ։ Ամեն դեպքում հետ պետերազմական Հայաստանում հաստատ այդ նախագիծը այս տեսքով ուննելը ճիշտ չէ։ Հաստատ պետք է լրի շնչով Արդա հերդնից ով բերելու ոնց կասնեն։ Նոր խորհրդարանի կազմը հույս ունի, որ մենք առողջ բանավեճերի ականտաց կլինենք, որ շատ կարևոր հարցեր կբարձացվեն, թե ավելի շատ միմյանց քննադատելու, վիրավորելու հարթակ կլինի։ Ավելի շատ հակված եմ երկրորդ տարբերակին, որովհետև դրա նախադրյալները շատ ավելի ակնհայտ են հիմա։ Եվ նախ ընդրական ժողով ու ընդրություններից հետո տեսնում ենք մեկ այլյուսի վրա ցեղ շփրտելու, քննադատելու, լեգիտիմությունը վիճարկելու, նախքինում դեղի ունեցածի վերաբերյալ կասկածներ հայտնելու պրակտիկա։ Ինձ մոտ միանշանակ տեսակետ է ձևավորվում, որ նոր ազգային ժողովը մեկ այլյուսի հարցերը լուծելու խորթարան է լինելու, ոչ թե քաղաքացու եւ պետության շահերը սпасար կողմամին։ Նրանք չեն կարող լինել առողջ բանավեճեր։ Եվ ես արդեն մոտավորապես պատկերացնում եմ թե կառավարության հետ հարց ու պատասխանները ինչ որակի են լինելու ինչպես է գնահատում Սյունիքի համայնքապետերի ձերբակալությունները ու կալանավորումները նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի աշխատանքի դադարեցումը դրանք ոչ այլնից են քան անատամ թաթերական բեմականացումներ նախ կինում այդպեսի պրակտիկա աղել է որ բռնել են որոշ ժամանակ հետո բաց են թողել դրա ամենավառ ապացույցը թերևս երկրորդ նախագահ Robert Cœjani ձերբակալությունը ու կալանավորումներ հետո բացողնելը նրան քաղաքականապես վերակենդանացնելը, քաղաքական ասպարեզում ակտիվացնելը։ Քանի դեռ այդ պրակտիկան կա, ես ոչ մի հույս եւ վստահություն չունեմ այս իշխանության նկատմամբ, որ իրական պատասխանատվության կանչելու հանգամանքներ կլինեն ապագայում։